Շանթ հեռուստաընկերությունը Funnyman Production-ը ներկայացնում են Մեզ մանկուց հարցնում են, ինչն է ավելի ծանր, 1 կիլոգրամ բամբակը, թե 1 կիլոգրամ երկաթը։ Անցան տարիներ, հանգստացեք սիրելիներս, անցան տարիներ և մենք այսօր այստեղ փորձելու ենք պարզել, թե որն է ամուր, 1 թիմ կավը, թե 1 թիմ գոլֆ 3-ը։ Քարի ամրություն ունեցող Գյումրվա ապարը, թե գերմանական մեքենաշինության արտադրանքը։ Տիկնայք և պարոնայք, բարի երեկո, բարի գալուստ հումորի լիգայի մենամարտների փուլ։ Բոլորին արդեն պարզ է, որ այսօր մենամարտելու է Սերգեյ Դանիելյանի թիմերը, Սերգեյ Դանիելյան, այստեղ Սերգեյ Դանիելյան։ Սա է ձեր մարզիչը։ Սա։ Մարզը, նա։ Եվ այս մարդն է այսօր որոշելու, թե ով է հայտնվելու եզրափակիչում, իսկ ով եթերից հետո իրա հիմնած կուսակցությունում։ Դե մենք սովոր ենք միշտ, որ լուրջ որոշումները միշտ դեբիլներն են ընդունում, դրա համար ասենք, ձեզ թե նենց Ոչ միշտ, Սերգեյ ջան, մեծ մասամբ, հա, դրա համար այս օրին ենք, պարզ է, ամեն ինչ պարզ է, դե ինչ Սերգեյ Դանիելյանն է որոշում ընդունելու այսօր արդեն, մեր սիրելի Գոռ արդեն այդ որոշումը կատարել է և այսօր հպարտ և հանգիստ կանգնած կամ նստած տեղից կարող է խորհուրդներ տալ Սերգեյին, բուռն ծափարություններ Գոռին, Հովհաննիսյան և իհարկե ժյուրիի մնացած անդամները մեր սիրելի Ռաֆայել Գերանոսյանը այսօր մենակ է կարծես թե, այո, Անդրանիկ Հարությունյանը ինչ պատճառներով չի կարողացել մեզ միանալ, բայց ինձ թվում է, որ Ռաֆոն թե ինչ թե Անդոյտերը կարող է։ Անդոն երկրորդ քիմիան է ընդունում, դրա համար այսօր չի կարողացել։ Մաղթենք նրան առողջություն։ Իրականում Անդրանիկ ուզում է ընդունվի քիմիական տեխնիկում։ Այո, քիմիական տեխնիկում։ Ինչի դուք ինչ հասկացաք, ժողովուրդ։ Այո։ Եվ իհարկե մեր սիրելի Արմեն Սուքիասյանը և Արամ Մելիքյանը դուք էլ կարող եք խորհուրդներ տալ Սերգեյ Դանիելյանին, բայց ես համոզված եմ, որ Սերգեյը կարող է առանց խորհուրդների որոշումներ անել։ Մեծ մարդ է, արդեն ինձ թվում է տարիք առած, ամեն ինչ տեսած այս կյանքում։ Սերգեյ ջան, դե զբաղեցեք ձեր տեղը։ Սովորեք այսպիսի արքայական քայլվածք։ Հիշեցնեմ հեռուստադիտողին և թիմերին, որ այսօր մենամարտը բաղկացած է լինելու 2 փուլից, առաջի փուլում դուք ցույց տաք այն ինչ որ պատրաստել եք, իսկ երկրորդ փուլը լինելու է իմպրովիզացիայի փուլ, այսինքն պետք է միացնեք ձեր գլխուղեղները և մնացած ուղեղները և աշխատեք իմպրովիզացիայի տակից դուրս գալ։ Պարզ է ամեն ինչ։ Կարող ենք սկսել։ Ամեն ինչ ասված է, բոլորը պատրաստ են և ժամանակն է դիտելու Կապ թիմի իհարկե այցեքարտը, ուշադրություն դեպի էկրան։
Այսպես հարգելիներս, դուք հենց նոր տեսաք, թե մենք ինչ երեցինք գոլֆ 3-ին։ Մենք եք տեսնենք, թե ինչ է մնացել գոլֆ 3-ից։ Այս ռուլը, որն որ խորհրդանշել է գոլֆ 3-ի Արմենին։ Այս ամորտիզատորը, որն որ խորհրդանշել է գոլֆ 3-ի Նորոյին։ Ու այս հոդով յոլկեն Անդոն է։ Ես ինձ ձեռ եք առնում, թե ձեռ եք առնում ինձ։ Ես ինչ եք արել ընկերներիս հետ։ Արմեն, ես ինչ եք արել Նորո։ Չէ, Նորոն տոշնի է։ Սիրելի հանդիսատես, եթե մենք երգերի մեջ գտնում ենք ձայներ, որոնք չգիտես, թե որտեղից են հայտնվել այնտեղ, ապա հումորի լիգայի կիսաեզրափակում կան թմեր, որոնք չգիտես, թե որտեղից են հայտնվել այստեղ։ Բեմին իսկական լեննագանցիները։ Հոպլը։ Կներեք հարգարժան ժուրի հարգելի հանդիսատես, բայց մեր թմի մեջ սաղ չէ որ լեննագանցիներ են։ Բա։ Մեր մեջ երևացի եկա։ Մեր մեջ երևացի կա։ Ես եկսեմ հում վրից կուկան է դրամաշկի հոդով անցի պերսպերանտը։ Ապուրդի ժոգիրոր մեջտերը սերևնցի Սեմ, մի սեմ։ Սերս մեր երեկվա կավեի հաշիվն է, ուստեղ գրած է թե ով ինչ է խմե։ Նա է։ Գումարվա արախ, գումարվա պիվա, գումարվա չանի պիվա, գումարվա գինի, ու լոմ կայլենդ այս թի։ Հաստատ դիգ է խմե երևնցին, հաստատ։ Տղեկ, բայց այդ մեկ կոկտելով չեղավ է որ մեջները սերևնցի կա։ Ես չեղվի դու ես խմեդ լոնդ պայլենդ վայս կյուն։ Սո ձեր կարնիս, ես սկիզ դու անունը չեմ կրնասեմ։ Լոնդ պայլենդ վայս պու։ Դո լավը լդիգի ինչ է տղեկ, սե նայել մեր երեկվա երկած երկերի ցանկնել է, նայեք։ Իմ լենական սիրուն քաղաք Ալիկ Գյունաշյան։ Իմ լենական սիրուն քաղաք Ալիկ Գյունաշյան, լենական սիրուն քաղաք Ալիկ Գյունաշյան։ I'm a single lady։ Բիոնսե։ Չէ, Ալիկ Գյունաշյան։ Ադի գերք է դերևնցին։ Չէ, բայց տեղ գրած է։ Լեդի Կաբուլետու հաստատ է երկե դերևնցին։ Դա ինչ խոսաս։ Երևանցին չի երկեդիկ։ Լեդի Կաբուլետի սպիդակցին է երկե։ Ինչպես նաև հոկտեմբերանցին, մեկ է Անդոն ուրից է Ռավճան։ Ոբշեմ։ Լավ, ես գիտեմ թե ինչեղ պետք է գտնի մեր մեջի Երևանցում։ Ձեր մեջ ճղած չինսով կակնի։ Ես։ Ձակի ճղածը հաշիվ չէ։ Ձակի ճղածը հաշիվ չէ։ Չէ։ Դա որպես է սաղս։ Լավ, մի ուրիշ ձևի կդնիմ։ Ով է ավելի լավ տերասան, Հայկո թե Մեգո։ Մեգո։ Ով է ավելի տաղանդավոր, Դենիրո թե Մեգո։ Մեգո։ Ով է ավելի տաղանդավոր, Ալ Պաչինո թե Մեգո։ Մեգո։ Ով է ավելի սեքսուալ, Քիմ Կարդաշյան թե Մեգո։ Մեգո։ Լավ։ Տղեկ պրոսպեկտի տեղով գիտեմ։ Ապչան, մենք Երևան մենակ շանտի տեղը գիտենք։ Բայց երեք սկանս չենք, հետերս էլի մարդ կար։ Սո ճիշտ է, մատկիցս լրիվ թերել էր, արձյոմներ հետներս, արձյոմ ուր ես, արձյոմ։ Արձյոմ Բայց սա օրը երեք է լավ կասնի, շատ լավ էր։ Արձյոմ ինչեղ կծեմ բրնեմ մեր մեջի հետ երևանցին դու ես ապ։ Ագստացի լարա։ Տեսակոր կսեի, արձյոմ եկան ես երևան մնացոր, ծոտ արա է տարը։ Լավի չեք շուխուրանում, հելեք մետ միտինգ արեք։ Արձյոմ, սկան վաղտեք խոսաս։ Ուրա։ Ինչ է։ Արձյոմ, ուրա։ Բա։ Արձյոմ, ուրա, խոսակ ծագանիտ մեջի, Լենագանյան, կե, տարը, ուրա։ Կա, չի կորե։ Հա, դե որպես է այբուբեն է սա։ Աբա դեզա ես։ Տեսակ, դաժ այբուբենի մեջ կետարը պաքսիկը։ Գետարը պաքսի գարա լավ, հիմա ինչ կա, երևանցիներու մեջ ված բան կա։ Լսիկ ինչ սա, գնա ատորը բե։ Ինչ ատոր։ Տղեկ, եկեք պայնած ես հարտել ուզենք, դավայ չի նստել, տղեկ մի արեք, մի արեք։ Հեմի, մենք կանենք ու մեջիտ երևացում, սկսի։ Էսի։ Դիկ։ Գուսեմ, Սիրեմ կա։ գուլգունեմ կը։ Մորը սարև մի արա։ Ինչ պիերա։ Դոզեն ուժ եղծարեք, երկի կնա։ Իրենական սիրուն քաղաք, արի գնանք զարտարելու։ Երևան մնալու եմ, վեր։ Ինչ կնայ, շարունակ եկել է։ Իմ լենական սիրուն Քաղաք, արի գնանք զարտարելու։ Այստեղ եմ ծվել ես, այստեղ մեծատել այս ճուլը խմեք սարնորակ։ Տեղեք լենագանի մասին կերք է։ Կեզ միշտ սիրել եմ,
Վարդագույն ընկեր։ Վարտագույն ընկեր, աստատ Մելինե Տալուսյանի մասին երգ է։ Չեչիտ բաները պետք։ Չեչիտ բաները։ Հոթով, չէ, բուրգեր, չէ, Long Island Iced Tea։ Տեսակոր այդ Long Island-ը ինքը լխամե, ես չեմ խմե։ Տեղեք ինչ կնայեք, դավայցը Լենագանյան կինոները իշեցերեք։ Մեր մանկության տանգոն։ Հերեշտերի կայլը։ Կտորվը երկի։ Դժվար ապրուս։ Կդրավ, դելը կդրավ։ Яичница, яичницу хочу. Չալը, արպաչայի ջուրը։ Արպաչայի ջուրը լիքը։ Սարա։ Այդպես է քալեն բեր։ Տեղեկ ավելի հոթդոգ, գելի մամա ջան, ինչ գելի բրդուց սովորակ։ Մամա, no։ Աչե։ Դու տեղեկ, ես ինչ բալկին պիդանց հելբետ դու ես եդեգա դու ես կան վաղտ ուրեմն իրևենցի եղե իլ բան չկար դարնալու իրևենցի Vay Աստված, Հոապ ճան աբրի է ձեր հորն ու մորը, արև ես ինչ երեցիք, եգանք ընգանք մարտավարի կձի վերասպես է բանք եղի, Հոապ ճան ես կան վաղտ, գիդեի թե պրոպկեկը դիք սովորական նորմալ բան է, ես գիդեի թե զարյադշնիգը, կյանքիցս ավելի կարևոր բան է, Դո պապկեն ճան, ես չեմ ու դու են ազադալի գյուզալական կարտոշկետ, ես բազարի չէ արնիկ էր տայ սուպերմարկետ, լվացած այդ կարտոշկեն, Упаковку нет, 350 կելամ, բջարիկը քարտո, դո տեղեք ես քարտել եմ ունեցել։ Ու մենք կդորապ չերջիլ բալիշ տվե, ասիվ եդեգա։ Ձիք մնալ է, կեցիլ է։ Ուй, դո ապճան ես կան վաղտ գիտեիտ էդ հարապետության հրապարակի սախամեկները ռայոնցիներ հեմար է։ Պապկե չես հավատա, բայց ես կան վաղտ մետացել եմ, որ ռայոնցու վերից հոտ կուկա։ Զոմե կանայն ռամաշկով անդերը պզծու բերետ։ Եկկա մարդես կլողը գդնդրծել։ Հլա արեսկում, հապետ ճան։ Ես կան վաղտ կինո Մոսկվա կնացել եմ իշնոր ճիշտ, բայց զուտ արա մտնելու մար։ Մենակ սես է զուկանց հետո լվացվել ես էլ։ Անդրե ճասան, նորմալ մարդիկ զուկանից հետո կլվացվին։ Հա? Էհե։ Մեր օպետ յայգա։ Ձեզ խայդարագին ընչեք բեր է դուք։ Լավ, դի կարևոր չէ, կարևորը ես եդ եկա ու ամենակարևորը տեղեք ճան, մենք մեր թիմը մենք։ Տեղեք կներեք ձերներս թաց է։ Ավոշ։ լվացվան։ Չէ, զուկան չայրը կետրել է։ Ասեք մեր բուն ելույթին։ Գյումրին եւ Երևանն ունեն բազմաթիվ տարբերություններ։ Մենք կներկայացնենք դրանցից մի քանիսը։ Ջրաշխարհ գնալը Երևանում։ Երեխաներ նոր ջրաշխարհ է բացվել։ Գնացինք ջրաշխարհ։ Ջրաշխարհ գնալը Գյումրիում։ Երեխեք թուրքի մայլը անձրև եկե տրուբեկը լցվել է։ Գնացինք ջրաշխարհ։ Հիմա տեսնենք, թե ինչ է լինում, երբ Երևանում աշխատավարձը ուշացնում են 1 օր։ Ապես ստանում ենք աշխատավարձը ու գնում ենք փապ, նենց ենք տժան։ Տեղեք աշխատավարձերս մի օրով ուշացնում են։ Բողոքելու եք, միտինգ եք անելու։ Կորացենք։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչ է լինում, երբ Գյումրիում աշխատավարձը ուշացնում են 6 ամիս։ Ապճանտի առոջիկը կստանանք, տուջը կերտանք կլուբնիգի մոտ։ Տեղեք աշխատավարձերս 6 ամսով կուշացնեն։ Ստե որ կլուբնիգի մոտ էլանք։ Անցնենք 18+ տարբերություններին։ Մարմնավաճառի մոտ Երևանում Անվեկալ ես 20,000-ը հանվի։ Մարմնավաճառի մոտ Գյումրիում Անես 2,000-ը հակնվի։ Գյումրու տեղատներից մեկում
Բարյոր։ Բարդ Անց ես։ հիմա մեն պանից տվեք էլի։ Հա, կելուբնիկի թե բանան։ Դե կելուբնեգի մոտ բդերտամ, կելուբնեգի դու։ Քանտ։ Աբրիս։ Երևանի դեղատներից մեկում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ մի հատ եմ բանից։ Հա։ Բանանի։ Ձեզ բարի ժամա ստատի ջան։ Մեր Լանչը Երևանում։ Լանչը Գյումրիում։ Եվ վերջում, մենք միշտ ներկայացնում ենք գյումրեցիների եւ երևանցիների տարբերությունը։ Իսկ հիմա կներկայացնենք սովորական մարդկանց եւ մեր թիմի պապկենի տարբերությունը։ Եվ այսպես, սովորական մարդիկ ամուսնական առաջին գիշերից հետո եւ մեր թիմի պապկենը ամուսնական առաջին գիշերից հետո։ Հոպլե։ Հեսա վեսի գենեք դու խայդարագերի։ Ով էսե։ Պապ ջան, արձոն ես մի բորբոք։ Եկա մարդես, հանակը չես, իշխոր հիշ լենագանցի չեղնիս։ Յա, արձոն ջան, ես էլի Երևանցի տարար, հա, իշխոր։ Ա չեսի ուրիշ համար է, տղեկ։ Անդրադառնանք վերջերս մեծ աղմուկ հանած ներկայացման։ Եվ այսպես, դեպք դժողքում, դժողքի խմբագրությունում։ Եվ այս ամենից հետո բոլորը լացում են։ Շատ հուզիչ էր, շատ լավ սերիալ կստացվի, անպայման նկարեք, Դիանա ջան մալադեց։ Միշտ բարձրուքի վեր ապրես։ Գնացեք, շարունակեք աշխատել։ Սատկում եմ ես երկի համար։ Ալո, հաջորդը։ Տղաներ, ես կխնդրեի սատանիստական լեզվով չխոսել նորմալ մարդավարի լեզվով։ Պարոն Սադան Լուցիֆերովիչ, մենք մի ներկայացում ունենք, ի պատիվ ձեզ։ Ուղղակի երկրի վրա այն չեն թույլատրում բեմադրել։ Մենք խնդրենք ձեր օրհնությամբ դժողքի սատանիստավսկու թատրոնում բեմադրել այդ ներկայացումը։ Խնդիր չկա երիտասարդներ, մանավանդ եթե խոսքը գնում է իմ մասին, խնդրեմ, իսկ կարող ենք մի փոքրիկ հատված դիտել, հա։ Իհարկե, Սադան Լուցիֆերովիչ, խնդրեմ։ Իսուսու քեզ եկրի։ Տղեկ ջան, ես սատանիստ չի, ես դեբիլիզմ է։ Ես անունիս հետ եք խաղում, ես հիմարությունը իմ մոտ հնարավոր չի, բացառված է ես չեմ թողնի։ Բայց սա մեզ թույլ է տվել երկրում ձեր օգնականը։ Ով։ Արայիկ Հարությունյանը։ Կտրականապես ես դեմ եմ նման հիմարությունների վրա գումար ծախսելու։ Օրինակ վերցրեք, ասեք օրինակ հրագից։ Տեսեք այդ տղին ինչ էր անում։ Ախր պարոն Լուցիֆերովիչ, երկար ճանապարհ ենք կտրել, մերը հասել ենք ստեղ, գոնե մեկ անգամ բեմադրենք։ Ադե черт с вами, давайте. Бачан, ես զիլոկ եք հանեմ գլեցի բարություն, զիլոկ եք։ Շնորհակալություն տղաներին։ Եկեք ծափահարենք այս թիմին, որովհետև այս թիմը այս բեմի վրա շատ անգամ խոսել է տարբերությունների մասին, լեննականցիների եւ երևանցիների տարբերությունների մասին։ Ես այսօր ուզում եմ խոսենք մեր գյումրեցիների տարբերությունների մասին, որովհետև այդ տեսակները շատ են, բազմազան են, չնայած դուք հարգելի երևանցիներ, մեզ կիսվել եք տենց 3 մասի ընդամենը գլուխգովան, շտանգիստ, բարեց։ Բան չունեմ ասելու, մենք միշտ գլուխ գովացել ենք մեր շտանգիստներով ու բարեցներով, ասեմ ավելին, մենք միշտ հպարտացել ենք գյումրեցի ֆուտբոլիստներով, որովհետև նրանք միշտ բարձր են պահել հայկական ֆուտբոլի պատիվը։ Տենց երկու ստացած աշակերտի դեմքով մի նայեք, հիշեք պրոստի Իտալիա-Հայաստան խաղը, մի հատ լեննականցի ֆուտբոլիստ չկար։ Բա ոնց չհպարտանանք։ Մեր լեննականցիներից օրինակ շատ կան տեսակներ, ասենք լեննականցիներ, ովքեր չեն զարմանում։ Ինչ ուզում ես արա, լեննականցում դու այդ տեսակին չես կարա զարմացնես։
Հիշենք մեր էլի գլուխ գովա, մեր չեմպիոն Արտուր Ալեքսանյանին, մարդը դարավ օլիմպիական չեմպիոն, հաստատ։ Այսեն սաղս ուրախացանք, սաղ աշխարհը թնդած եկել է իրանց տուն ու ես վստահ եմ իրանց հարևաններից մեկը, այդ չզարմացող լենականցիներից մեկը, այդ լուրը ստանալուց հետո մինիմում ասել է այն ձեռել ունի, ոտել ունի, ինչի պիտի չդառնա, նոր մեջնի շկար չդառնա։ Մոտ արապես այդ չզարմացող կերպարը լենականցու, չգիտես ոնց հայտնվել է Պիզայի աշտարակի մոտ ու լսում է զբոսավարին։ Սա Պիզայի աշտարակն է, այն ունի 57 մետր բարձրություն, տպավորություն է, որ այս շենքը ուր որ է կփլուզվի, ու լենականցի։ Այն։ Կսեկեդորեմ ծուրի, արի մեր մուշ թաղամասի շենքեր են այր։ Ծուրը ճանդա մարդիկ մեջի կաբրին երեխակ ունենան, նոր տարի բդենել էլ է, կդորեմ ծուրի, էլ ինչեղ բդենիր։ Եվ իհարկե կան լենականցիներ, ովքեր այս համով հոտով բարբարը թաքցնում են Երևանի բարբարի տակ, խնդալու է, մի արեք։ Չի ստացվում, մեր բարբարը շատ ընդգծված, զռացող բարբար է, այդ ոնց որ սպիտակ շորի տակից կարմիր լիֆը։ Երևում է։ Պատկերացեք այդպիսի բարբարը թաքցնող մարդ հայտնվել է մի իրավիճակում, որտեղ իրեն շրջապատել է տեսախցիկներով լիքը լրագրողներ ու ինքը արդեն նկարեք կը։ Այսօր մտի ցույց տակ։ Հասկացա, արդեն խոսամ, հա լավ է։ Շատ մագաշտակով երիտասարդական միջոցառում էր կազմակերպել Շանտերուս ընկերությունը իդեմս հումորի լիգայի։ Դե իհարկե մեր բարբարի մեջի գետառը, մենք այնքան ենք օգտագործում այդ տառը, այն տպավորությունն է, որ բոլոր գյումրեցիները շատ ուժեղ ռեպ երկողներ են։ Գնացինք։ Լավ ասկծա, սիրեմ գը, կանիմ գը, բաներ կան որ ժզրիմ գը, կելեմ գը, վազեմ գը, մուզուններս մուզլիմ գը, շոկիմ գը, մրսիմ գը, տակու պաղի ճակիմ գը, լենագա մնամ գը, խնդամ գը, խոսամ գը, կամարտահայքիմ գը, կատնինք ու ծախենք գը, բանը մեր գումնանք գը, ուդենք ու խմենք գը, սաղին ու խստենք գը, երևան մնանք գը, լենագա մնինք գը, եկ գայ Թողենիք է Շնորհակալություն, Պեմիներ կավը ու մեր սիրած Արտյոմ Կարապետյանը։ Կավ թիմը և Արտյոմ Կարապետյանը։ 100 տարի չենք տեսել Արտյոմին և իսկապես 100 տարի չենք տեսել այսպիսի կավ թիմ, զարմացրել եք, իսկապես զարմացրել եք, զարմացրել եք թե ոչ? Զարմացրել եք։ Շնորհակալություն, դե հիմա գնացեք ու տառապեք սպասելով։ Կավ թիմը ավարտեց իր հիալանի ելույթը, ես ճիշտ ասած չէի սպասում, որ այսքան վառ և պայծառ և հումորով լի կլներ այսօր կավը, տեսնենք, թե ինչ է մեր համար պատրաստ է գոլֆ 3-ը, ուշադրություն դեպի էկրաններ։ Եվ այսպիսով հարգելի հանդիսատես, վերջին կայացած Հայաստան-Իտալիա խաղի ժամանակ կարող եք գուշակել, թե ով էր հայերի կողմից միակ խփած գոլի հեղինակը։ Արմեն ջան, ըստ ձեզ, ով է այդ գոլի հեղինակը։ Ոչ, իրականում գոլը խփել է այս երիտասարդը։ Իսկ այս ուրախացող մարդը ուղղակի կատարել է շատ ճիշտ խաղադրույք։ Դե ինչպես արտակին է գոլֆ 3 թիմը։ Հայկական հեռուստաեթերից արդեն շատ են պակասել կրիմինալ հերոսները։ Այդ իսկ պատճառով ձեզ ենք ներկայացնում կինոյի պատմության լավագույն կրիմինալ կերպարներին։ Դե ինչ դիմավորեք, Դոն Վիտո Կորլեոնե։
Մəhմեդ հագստացի։ Էս ինչ ես անում, կլի սցենարով խաղաս։ Ես սցենարի եմ խաղում։ Ուղղակի վերջի Ստամբուլիա կոմեդիայի ընդունելուց հետո արդեն Դոն Կարլոին եմ պիտի տենց պաչեն։ Նորա ջան, կլի մետ նստես տեղդ նորմալ խաղաս։ Իսկ այժմ եկեք դիմավորենք Պաբլո Էսկոբար։ Ադոջա դու անես ունես։ Արա ես ինչ եք անում։ Կլի նորմալ փորձեք։ Ինչ եք անում։ Մի հատ գնացեք բեմից նորմալ խաղացեք։ Գնա, գնաք։ Երբ որ նորմալ կփորձեք, այդ ժամանակը կգնան։ Էս ինչ արի կարա գնացեք։ Իսկ այժմ պատկերացնենք Արմեն Սուրքեսյանը թրաշվել է եւ դրանից հետո նրա հեռախոսի Face ID-ն չի աշխատում։ Արա չի աշխատում Face ID-ս։ Չէ։ Արա չէ։ Արա չէ։ Տկաց։ Բոլորիս հետ էլ պատահել է, երբ մեր երկրորդ կեսի հետ գնացել ենք, որպեսի նստենք վերջին շարքում եւ համբուրվենք, բայց վերջին շարքում ցավոք տեղ չի եղել։ Արի կյանքս արի այսօր թույն լու։ Այս բաղված է վերջի շարքը։ Տկաց, առաջի շարքում Չէ, արի կնստենք։ գնա։ Այս որ դառնա նստի առաջի շարքում, ով է քեզ նայելու։ Ինչ ես ամաչում։ Ուֆ, հանգիստ թույլ։ Եվ այսպիսով տիկնայք և պարոնայք մեր ժուրի անդամներ Անդրանիկ Հարությունյան և Ռաֆայել Երանոսյան։ Իսկ այժմ եկեք տեղափոխվենք տոնավաճառ։ Այ քեզի բան։ Քուրիկ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ախպերս, հիշում ես մի տարի առաջ քեզանից մի հատ կոշիկ վեկալը ասեցի, մի հատ քայլ եմ տենամ, եթե չի սխմում, գամ վեկալ եմ։ Հա, հիշում եմ։ Չէ, ախպերս սխմում է։ Արմեն Սուրքեսյան և իհարկե Արամերիկյան։ Ֆուտբոլային մեկնաբան, ով զզվում է Ռեալ Մադրիդի 9-րդ համար Կարիմ Բենզեմայից։ Եվ այսպես խաղը մեկնարկում է, ներկայացնեմ Ռեալ Մադրիդի մրցող կազմը։ Համար 1 Տիբո Կուրտուա, համար 2 Ռաֆայել Վարան, համար 4 Սերխիո Ռամոս, համար 7 Էդեն Հազար, համար 8 Տոնի Կրոս, համար 9 Ուտես Փղիտակինը, համար 10 Մոդրիչ, համար 12 Մարսելո։ Ախպեր են, որ կոֆեի ապարատներ կա, որ կոպեկը գցում ես կոֆեա տալի։ Խող կլինի, չէ՞ բան։ Կոֆեի բաժակ նայելու ապարատ լինի։ Պատկերացնենք մի այդպիսի իրավիճակ։ Ամ ջան, խմար կոֆետ։ Հա, խմել եմ։ Խմել ես կոֆե, տեսա նա ինչ ենք անում, բաժակը դնում ես ապարատի մեջ, նայում է չոտկի ճակատագիրը ասում։ Ինչ ես խոսում։ Նա հաստատ աշխատող բանա նույն կոֆեի ապարատի սիստեմն է։ Հա, կոպեկը գցի։ Ահն, հիմի ընտրի ով ես ուզում նայի բաժակը։ Խիով կա։ Ուրեմն նայի, Զալիկ Բաբո, ստեով վերևի հարևան, Աշխեն տատի կաթով, կրկնակի Աշխեն տատի, լուծվող Աշխեն տատի, դատարկ Աշխեն տատի, մեկ էլ եթե շոկոլադ ես խմեք հերին կարա նայի։ Չէ, Զարիկ Բաբո։ Գցի, սխմի։ Բաժակը մատով ծակեք, դրեք ապարատի մեջ։ Ձախ ձեռքով ծակեք, ձախ ձեռքը կապակցված է սրտի հետ։ Ձի եմ տեսնում։ Ձիա տենում, որ ձին մուրազարա, ձին ընգերույթ է հաստատ, տոշնի տեսել է։ Ապեր անասում ես, Ոյով տենց։ ձի ուտակ 2 հատ գիծ եմ տեսնում։ Ուտակ երկուքի ճանապարհ է տեսնում, հա, ճանապարհ։ Չէ, ընգերույթ հղի ախպեր։ Կլի նորմալ պայես քեզ կատակի ժամանակ։ Լալա թոշարանակի։
Զրակը բրեվար։ Զրաբադ։ Ինչ։ Ախպերներ ջան, կներեք բրծել եմ էջին է, էլի։ Հալա։ Եվ այսպես վերջերս շատ ակտուալ էր դարձել վերջին ուսուցիչը հեռուստասերիալը, որտեղ ցույց էին տալիս իդեալական ուսուցչի կերպարը։ Եվ այսպես մենք այսօր ցույց ենք տալու, թե ինչպես չպետք է լինի ուսուցիչը։ Բարև ձեզ։ Օ, կներեք չտեսա, էլի պրոստը խառն է, բայոր ձեզ։ Էտել ձերով չվրամ, էլի օբշի բայոր ձեզ։ Ուրեմ ես ընկեր Անդրանիկն եմ, մոտիկների համար ընկեր Անդո, ավելի մոտիկների համար ընկեր Խուճ, նախորոք ասում եմ, ով իրան խելոք չպայց ծնող եմ։ Կանչելու։ Քրֆելու։ Ում հերն է հարուստ։ Իմ։ Գնա պարավոյի մոտ նստի։ Ուրեմն, ում մերն է ծիտ։ Իմ։ Վաղը մայրիկիդ հետ կգաս։ Ընկեր Անդրանիկ։ Շները քեզ ընկեր, Անդրանիկ։ Ձեն չլսեմ, նստում ենք, ներկա բացական ենք։ Ուրեմ, Խալիկյան Վահե։ Ներկա։ Չասեցի ձեն չլսեմ սնյալը, մոխրը վարը կտամ բերնի տարա, ձեն չլսեմ արավը խոսում է բարը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ոտքի երեխաներ, բարև ձեզ, ահա։ Բարև ձեզ։ Ինչպես եք ընկեր Անդրանիկ։ Շները ձեզ ընկեր Անդրանիկ։ Էս ինչ ձև եք խոսում, գոնե մի քիչ հարգանք ունեցեք։ Հարգանքով եմ ասում, շները ձեզ, դուքով եմ խոսում։ Ընկեր Անդրանիկ, դուք լրիվ գժվել եք, այս աթոռը խի աստեղ շուր տված։ Սուպեր սիլաս լցեց ասի օգտագործեմ, էլի։ Դուք ապուշ եք։ Ընդհանրապես խեք երեխաներից գումար հավաքում։ Ես երեխաներից գումար չեմ հավաքել, քավլիցի, ես ո բոնջ չեմ ախտեր։ Ինձ անձամբ Ռազմիկի հայրը զանգահարել, ասել է, որ Իրանից 5000 դրամ փող եք ուզել։ Ես փող չեմ ուզել։ Կրվելա, բերելա, փակվում է թավանը։ Բա ֆուֆլո չեր մնալու էս երեխան։ Երեխաներ, որն է առաջի օրենքը։ Չունես մի խաղա։ Դուք տարօրինակ եք։ Խիա ձեր դասանի նարեկը գրիչով ծակել աղվանին։ Երեխաներ, որն է երկրորդ օրենքը։ Հանել ես խփի։ Դուք հիմար եք լրիվ։ Խեք ախր դժգոհում ինձնից։ Ես առավոտյան երեխաներին տնից հավաքել եմ, բերել եմ, նստացրել եմ պարավոյի մոտ։ Դուք առավոտյան երեխեքին հավաքել բերել եք դպրոց։ Այո։ Այսօր կիրակի է։ Ձեզ ուրիշ օր չեմ կարա, փռում եմ աշխատում ախպեր։ Դուք ապուշ եք, դուք հեռացված եք։ Մեր շատ սիրելի երգերի մեջ կան ձայներ, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Արմ ջան, վերես անգամ ես հայտարարեմ, էլի։ Ինչ է, Այդ երգերի մեջ ձայները։ Մի քիչ փոխված, բայց ես հայտարարեմ։ Մելինե Դալուզյանի մարմնի վրա կան մասեր, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել։ Այնշա։ Կգնաս նորմալ շարունակեն։ Սարքել են Ռոմի պատմություն, բա։ Մեր շատ սիրելի երգերի մեջ կան ձայներ, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Մենք պատկերացրել ենք, թե այդ ձայները որտեղից են հայտնվել այնտեղ։ Արսեն Շախունցը երգելուց ոտով ստուգում էր ջրի ջերմաստիճանը։ Թաթա Սիմոնյանը երգելուց գնաց զուգարան։ Տիգրան Ասատրյանը երգելուց նույնպես տեսավ պիկեին։ Յանջան ինձնից մի հեռանա, ախ, սիրում եմ, անցոր։ Բիթլզի երգի ժամանակ հետևում մեկը պարավոյի օթերն էր թողում։
Օսկար Բենտեսը երկելուց մի պահ անկավ մանկության գիրկը։ Autumn lies that you abuse. Do they know you suffer from the Bensonhurst blues? Տղեկ, պատրաստ եք այն համարը նորից փորձենք։ Պատրաստ եք։ Դե ինչ, ձեզ եմ ներկայացնում կինո աշխարհի ամենահայտնի կրիմինալ կերպարներին։ Դիմավորեք Դոն Կորլեոնե եւ Պաբլո Էսկոբար։ Ամենահայտնիներն են։ Բաց է արդեն թրիչքի համար սիրում օգնած բայց կրկին համար Այս, որոգայթի մալխասը։ Արա դուք եք համարվում կրիմինալ ամենալավ հերոսները, մեկը հակահեղափոխական դիշով կա, մյուսն է բարիկ։ Ուտի մետը։ Հելը մի րոպե։ Էս խես վիրավորում որ։ Բարիկ չես։ Հայն պատոշն է, իրան խես ասում հակահեղափոխական դիշով կա։ Որպես իտալացի, դու ինչ ես ուտում ամեն օր։ Պիցա։ Ես չէ լավարա։ Հələ մի րոպե։ Ես Դոն Կարլոն եմ, ու որպես Դոն Կարլեոնե ես ստացել եմ Օսկար։ Իսկ ես, որպես Պաբլո Էսկոբար, ստացել եմ Կաննի կինոփառատոնի ոսկե արմավենու ճյուղ։ Արա ես գիտեմ թե ով է Ռուդոլֆը։ Ջահաձերքիս մակողքիս ես անկնում եմ Ով ավոր։ Իսկ դու գիտես ինչպես մարդկանց անել առաջարկություն, որպեսզի Ես Դոն Կարլեոնես։ Գիտեմ թե մարդկանց անել այնպիսի առաջարկություններ, որոնցից նրանք չեն կարողանա հրաժարվել։ Իսկ ես գիտեմ թե ինչպես ամբողջ աշխարհին մատակարարել կակային։ Իսկ իմ մալխաս կերպարը ստացել է 5 հատ կրված գումար։ Անաստասամանցի Զալոյի ստացել է Տուարեգի գողցածվար լիքը փող։ 400 զաչոտ է ստացել, Ամերիկայից պասիլ կա մեկ է մարշրուտն ու մեջ 2 հոգու տեղ է ստացել։ Ես իհարկե կներեք, որ ներխուժում եմ ձեր խոսակցության մեջ, էլի, կասեք 2 բառ ձեր գործունեությունից, ինչով եք զբաղվում։ Դոն Կարլեոնե։ Խաղային բիզնեսներ, տարեկան $100 միլիոն։ Պաբլո Էսկոբար, նարկո բիզնեսներ, տարեկան $1 միլիարդ։ Մալխաս, 200,000-ով վարում եմ հարսանիք, 150,000-ով ծնունդ կենում։ Անես որ ձեզ դրել եք լավ տեղ ու տեղ արա, մի վարկյանում կոդրեմ կցեմ միա, մի վարկյանում։ Ծիծաղում ես, հա։ Լավ տեղ ես։ Կոդրվար, արա պտի ասես շրջապատիցը սարցերա։ Կամ լավ, դու կոկային ես, չէ ծախում։ Այո։ Դու էլ կոտրվար։ Հայաստանում կայֆը չեն ծախում, Հայաստանում կայֆը հյուրասիրում են, այ հարիվ, այ բարիկ։ Մի րոպե էլի, պարոն Մալխաս, եթե կարելի է մի հատ այն տողնել էլի հարց տվեք։ Ես ինչ կապում։ Ինչի մաստեր կլաս եք։ Ախպեր։ Ինքը հայա կպատասխանի։ Փորձեք։ Արի։ Ես այս համարի մեջ չեմ խաղում։ Արիստայի ուրոդ։ Արա մարդը ասում է գնա արա։ Չի գալու։ Լսեք։ Մտնում ես գաղութ, պատին գնդակա նկարած, ասում են տշի, ինչ պտի ասես։ Պտի ասեմ պաստու տշեմ։ Արա ջան, արա պոբլա։ Արա ասկա դա։ Պաստու տշեմ։ Մի վարկյան էլի մի հատ հարց կլինի ես տամ։ Ձեզ ինչ կրիմինալ հերոս, դուք կարատեիստ չեք։ Ուրեմն տղա ջան, հիշի։ Մախի հետ մախ եմ, գաղափարի հետ գաղափար։ Լավ դե ես գնամ, արդեն ուշ է 11-ին վերջի մարշրուտ կենա գնամ տուն։ Ջահաձերքին մակողքիս, ես անկնում
քեզ համար ելույթ ունեցավ Գոլֆ երեքտիմը եւ Արմեն Սողոյանը։ Հիանալի ելույթ հերթական, այսօր իսկապես թիմերը ցնցում են եւ Սերգեյ Դանիելյանի գործը կարծես թե բուրդ է։ Ավարտվեց ընդամենը առաջին փուլը։ Եվ այսպիսով տիկտակ եւ պարոնայք ավարտվեց առաջին փուլը եւ մենք անցնում ենք երկրորդ փուլին, որը կոչվում է իմպրովիզացիա։ Տեսնում ենք, որ Սերգեյ Դանիելյանի թևին արդեն կա սարքավորում, որի օգնությամբ մենք նրան հարվածելու ենք հոսանքով, ահա եւ կառավարման, այսպես ասած, վահանակը իմ ձեռքում է։ Սերգեյ ուշադիր, դրրցնում եմ ձեզ։ Հա։ Այո։ Կապ եւ գոլֆ 3։ Հիանալի ելույթ ունեցան թե գյումրեցիները, թե երևանցիները։ Ահա։ Ինչու՞մն է իմաստը, տղաների մոտ է կապ, ուրեմն այդ սարքավորումից տղաներ, սարքավորումը տեղադրում ենք այն մարդու մարմնի մի մասի վրա, որը որ պատասխան է տալու։ Եթե ծիծաղելու է, ուրեմն հարվածում ենք Սերգեյ Դանիելյանին։ Ես եմ սխմում կոճակը եւ Սերգեյ Դանիելյանը տոկի տակ փաստորեն ծիծաղում է բոլորի հանրության հետ։ Եթե ծիծաղելու չի, ուրեմն հարվածում են ձեզ, այսինքն պատասխանողին, պարզ է, չէ՞։ Հիմա հրավիրում եմ Սերգեյ Դանիելյանին այստեղ։ Օտնկայց նրան դիմավորում են թիմերը։ Սերգեյ ջան, ասա վերջում այդպես գնաս։ Իմպրովիզացիա փուլը համարում ենք օֆիցիալ բացված, սկսում է իմպրովիզացիա փուլը, Գոր Հովանեսյանից Գոր լսում ենք ձեր իրավիճակը կամ ձեր հարցը, խնդրեմ։ Նոր տարուն երկու հատ լավ դեր են առաջարկում, Ձյունանուշիկի ու Եղնիկի, որը ընտրեմ։ Գոլֆ 3-ը պատրաստ է, հնչում է նորից իրավիճակը։ Նոր տարուն երկու հատ լավ դեր են առաջարկում, Ձյունանուշիկի ու Եղնիկի, որը ընտրեմ անդ։ Ինձ լսես մեշոկը կընտրես։ Կավը ունի պատասխան։ Նոր տարուն երկու հատ լավ դեր են առաջարկում, Ձյունանուշիկի ու Եղնիկի, որը ընտրեմ։ Ապա աղբերական նոր տարի վրա պամնի պլանավոր է, կանոնը խոպանի կորսկա։ Լավ։ Պարոն Երանիսյան, լսում ենք ձեր իրավիճակը։ Ունեմ հարց. Ինչ անեմ, որ Անդոն չդառնա Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ։ Ոչ մի բան։ Գոլֆ 3-ն է ունի պատասխան, եւս մեկ անգամ։ Ինչ անեմ, որ Անդոն չդառնա Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ։ Այ ախպեր չեմ դառնա հանգիստ։ Հարցը ուղում դեպի թիմերը, Արմեն Սուքիասյանը, խնդրենք։ Մի երկու օր առաջ հատ երազ էի տեսել, ուրեմն երազից մեջ ինչ որ կոկորդիլոսը հետևիցս ընկնում, վազում եմ, գնում եմ նավակայան, նավակայանից ինքնաթիռով գնում եմ, հասնում եմ Թիֆլիսի այրոպորտից նստում եմ հեծանիվով վազում եմ, կոկորդիլոսները էլի շարունակում են հետևիցս, մեկնաբանեք ես երազը։ Ինձ թվում է ուզում Արարատի մարզպետ դառնա այս մարդը։ Գոլֆ 3-ը ունի պատասխան, խնդրում ենք երազը նորից։ Ուրեմն կոկորդիլոսները ընկնում են հետևիցս, ես վազում եմ նավակայանով, ինքնաթիռով հասնում եմ Թիֆլիսում կոկորդիլոսները վազում են հետևիցս, ես ինքնաթիռից իջնում եմ, նստում եմ հեծանիվ, մեկնաբանի ես երազս։ Բոլորս հետ էլ պատահել է։ Կավը ունի պատասխան։ Մեկնաբանի ես երազը։ Մերսի հարցիմը։ Արամ Մելիքյան, լսում ենք ձեր հարցը։ Ես շատ հարսանիքներ եմ արում եւ հաճախ վեճերի ականատես եմ լինում։ Հարց. Ինչ անել, որ հարսանիքների ժամանակ կռիվ չլինի։
Կավ թիմը Արտյոմ ջան, շատ հարսանիքներ եմ արում ու հաճախ ականատես եմ լինում տարբեր տեսակի վեճերի։ Ինչ անեմ, որ հարսանիքներում վեճերը քչանան կամ վեճեր էլ չլինեն։ Այդի չալղծոցը բանը չարել է, թեզ էր ալ, թե չէ գլուխը գզարնի միջարդեմ։ Ես շատ հարսանիքներ եմ արում եւ հաճախ վեճերի ականատես եմ լինում։ Ինչպես անեմ, որ հարսանիքների ժամանակ այլևս վեճեր չլինեն։ Կանչի ես կգամ կվարեմ ապեր։ Եվ այսպիսով անցանք մենք երկրորդ փուլի հաջորդ մեր իրավիճակին, հիմա ժյուրի անդամները կարդում են իրավիճակի վերջը, իսկ թիմերը պետք է պատկերացնեն, թե ինչ է եղել դրանից առաջ։ Սկսում ենք Արամից։ Արամ եւ այսպիսով իրավիճակի վերջը։ Ու ինձ մնում էր մենակ անել որ ասում էի վազելին վերցրու։ Վատ հումորերից էլեկտրաշոկով խփեցին։ ու ինձ մնում էր մենակ անել Գոլֆ 3 Հարսանիքի ժամանակ կռիվ սկսվավ։ ու ինձ մնում էր մենակ անդոյին անել Հաջորդ իրավիճակի պոչը կպատմի մեզ Արմենը։ Որովհետև ես զզվող եմ։ Երեխաներ կան դահլիճում, թե չէ։ Գոլֆ 3 ունի պատասխան։ Ռաֆոն Անդոյին պաչիկով չի բարևում։ Որովհետև ես զզվող եմ։ Ռաֆոն Անդոյին պաչիկով չի բարևում։ Լավ թիմ ունի պատասխան։ Չունի։ Պարոն Երանուսյան։ Ու այդ տենալուց հետո ես որոշեցի չամուսնանամ։ Ու այդ տենալուց հետո ես որոշեցի չամուսնանալ։ Ես զզվող եմ։ Դա կավ թիմ ունի պատասխան։ Անդոնին զամուսնության առաջարկություն արեց։ Ու այդ տենալուց հետո ես որոշեցի չամուսնանամ։ Հաջորդը Գոր Հովանիսյան։ Ու դրանից հետո էլ չեմ կշռվել։ Կավ թիմը։ Արագ գնացի զուգարան։ Ու դրանից հետո էլ չեմ կշռվել։ Սկանդալու է։ Սերգեյ, սկանդալու է։ Կանգնակը շերքին գրեց ֆինիշ։ Եվ հիմա երևի թե փորձենք պատասխանել դահլիճի հարցերին։ Եվ այսպիսով հարց Առաջինը հավն է ստեղծվել, թե ձուն։ պատասխան կավ թիմից, խնդրում եմ հնչեցեք։ Առաջինը հավն է ստեղծվել, թե ձուն։ Կոգորտիլոսը։ Ունենք գոլֆ 3 ունենք պատասխան։ Առաջինը հավն է ստեղծվել, թե ձուն։ Հավի ձուն։ Հաջորդը լսում ենք հարցը։ Արամ Մելիքյան, Արմեն Սուքյասյան, Ռաֆայել Երանոսյան եւ Գոր Հովանիսյան։ Գտեք սխալը։ Ունենք պատասխան։ Արամ Մելիքյան, Արմեն Սուքյասյան, Ռաֆայել Երանոսյան եւ Գոր Հովանիսյան։ Գտեք սխալը։ Սխալը բեմում է։ Так, կավ ունի պատասխան։ Կավը չունի պատասխան։ Շնորհակալություն։ Հաջորդ գեղեցկուին։ Եթե Երևանը կոչվում է վարդագույն քաղաք, ապա ինչ գույնի քաղաք է սպիտակը։ Ալուրը ազդել է փաստորեն։ Կարող է ալուր չէր։ Ով գիտի։ Կավ թիմը, քանի որ սպիտակին ավելի մոտիկ է, ավելի արագ արձագանք։ Եթե Երևանը կոչվում է վարդագույն քաղաք, ապա ինչ գույնի քաղաք է սպիտակը։ Ջերմակ։
Լավն է Աբջան։ Եթե Երևանը կոչվում է վարդագույն քաղաք, ապա ինչ գույնի քաղաք է սպիտակը։ Մոկրե ասֆալտ։ Հաստոն դեր, ահա, ծանոթ դեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ստեղ ամեն մեկը ունի ինչ-որ տաղանդներ, օրինակ Արմենը լավ համար է հայտարարում, Նորոն լավ խաղում է, Անդոն ունի լավ պերսոնաժ, հարց, ինչ գործ ունեն ստեղ կավի տղերքը։ Ինձ թվում է սա երիտասարդի վերջին հարցն է։ Ձեր հետ չեմ ախպեր։ Գյումրվա շտանգիստներ ու բարեցներ ես հակասում։ Так։ Նորոն լավ խաղում է, Արմենը լավ համար է հայտարարում, Անդոն ունի լավ պերսոնաժ, հարց, ինչ գործ ունեն ստեղ կավի տղերքը։ Շատ է զրում որ հորող բորս տղենը։ Կավի տղաներ ինչ գործ ունեք այստեղ։ Բալիկ ջան, սաղ լենագանցիները չերեսպես են եստեղ։ Բեմի ներկավը։ Շնորհակալություն։ Հաջորդը։ Հումորի լիգայի առաջի եթերաշրջանում վերջում բոլորը ասում են պտի գոլֆը կրեր։ Այո։ Երկրորդ եթերաշրջանում կրեցեն ով պտի կրեր։ Ինչ կասեն երրորդ եթերաշրջանի վերջում։ Ինչ արտահայտություն կլինի երրորդ եթերաշրջանից հետո։ Գոլֆը պտի կրեր։ Եվ գոլֆ 3-ի պատասխանը։ Ինչ արտահայտություն կլիներ երրորդ եթերաշրջանից հետո։ Արա դե վիտամինը ուրիշ էր էլի։ Շնորհակալություն բոլորին եւ այսպիսով ամփոփում ենք նաեւ երկրորդ փուլը եւ առհասարակ այսօրվա խաղը։ Բացի այդ, որ այսօր ունեցանք շատ հավես, ֆանտաստիկ, թույլ, երեկոյս մի հատ ուզում եմ բոլոր հանդիսատես, հեռուստադիտողն էլ վստահ եմ մեծ բավականություն է ստանում այսօր, մի հատ ծափարենք, բոլոր մասնակիցներին, բրավո։ Բացի դրանից, նաև իմ ձեռքում էր հայտնվել այս խաղալիքը, ես վայելեցի ամբողջ իմպրովիզացիոն այս փուլը, նաև ինձ հետ վայելեցին Անդոն, Նորոն եւ Արմենը։ Մերսի, շնորհակալ եմ, ապրեք։ Իրոք շատ հավես էր։ Արամերիկյանը նաև սադիստ է։ Բայց իրոք շատ հավես էր, ապրեք։ Շնորհակալություն։ Ոյ, իրոք թույն օրեր, իրոք մեծ բավականություն ստացա, մի հատ եւս մեկ անգամ առանձնահատուկ շնորհակալություն Ծյոմին ու Արմենին, մի հատ բուրըն ծափարություններ, որտեղ շատ բան փոխեց ձեր ներկայությունը։ Հիմա նորից անդրադառնալով առաջի փուլին ֆանտաստիկ բարձրացրեցիր թիմի նշաձողը դու Ծյոմ ջան, այդ միանշանակ։ Անդոյի կերպարը Պաբլո Էսկոբարի ես չեմ կա, այդ լավագույն կոսպլեյն էր, որ ես տեսել եմ երբևիցե։ Մնացած իր սիրված կոսպլեյները ուղղակի չի կարելի ցույց տալ։ Պարոն Դանելյան, առաջի փուլում թիմերը մեծ հաշվով հավասար էին, երկրորդ փուլում ըստ իս իմպրովիզացիոն փուլում իրանց ավելի ազատ, ավելի արագ կողմնորոշվում էր գոլֆը։ Կարծում եմ եզրափակչին ավելի արժանի է գոլֆը, այդ իմ կարծիքով։ Շնորհակալություն կարծիքի համար։ Պարոն Երանոսյան։ Այսօր ես լիարժեք հաճույք եմ ստացել, որովհետև Անդոն կողքս չէր։ Վերջապես, այո։ Նորից կկրկնվեմ, գոլֆը իմպրովիզացիայում մի քիչ ավելի տենց ակտիվ էր տղեկ։ Ընտրությունը մեկա ձերն է Սերգեյ Դանելյան, ես այստեղից էլ ինչ էլ ասեմ, մեկա ընտրությունը դուք եք անելու մի բան եմ ուղղակի ուզում ասել, վերևն Աստված կա, Յոս ջան։ Գորը, որը արդեն կատարել է իր դժվարին ընտրությունը։ Ես ցանկություն ունեմ, որ հումորի լիգայում այս տեսակ ելույթները անսպառ լինեն։ Եկեք բարձր ծափարենք մեր գեղարվեստական ղեկավարներին։ Պարոն Դանիելյան, դուք ձեր ընտրությունը ավելի քան բարդ է, բայց ես այսօր հստակ որոշումով եկել եմ, կապ չունի, ով լավ խաղալով չէ։ Գոլֆը խզարեց, բայց տղեկիները հալալ, եկեք բարձր ծափ տան Գյումրիին։ Հիանալի երեկո էր, ապրեք շատ ժող։ Շնորհակալություն։ Իրական ես մի քիչ հիմա հանգիստ եմ, որովհետև իմպրովիզացիայում ասենք տեսակ ակնհայտ, որ Գյումրիի թիմը դες փալեց էլի տենց տժժցնում էր ուղակի, քանդվել ենք ծիծաղից։ Դա ձեր ձեռքն էր։ Այո, ձեռքս քանդվեց իսկապես եւ սաղը սրանք էին մեղավոր։
Հիմա չբռնեմ, դու ասեմ մսիները։ Իսկապես շատ լավ խաղ էր։ Իհարկե ես ընտրում եմ, ընտրեմ Գոլ! Գոլ կերեք! Ինչ գոլ կերեկը եզրափակիչում է կավը իր ամենալավ ելույթից հետո վերադառնում է կարծես թե Գյումրի, իսկ մենք սիրելիներս այսօր դասում ենք այսօր այսքանը, դիտեք մեր օրագիրները, յուրաքանչյուր 5 շաբթի 23:10, շնորհակալություն Սերգեյ Դանելյան, դուք արդեն ազատ քաղաքացի եք, դիտեք մեր շանթի եթերում։